Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, քննարկում ենք կառավարության ծրագրի 2019 թվականի կատարման ընթացքում արդյունքները, հաշվետվությունը դրա վերաբերյալ, ու թեպետ հնչած հարցերը ավելի շատ վերաբերում են ոչ թե կառավարության զեկույցին, այլ ավելի շատ ընթացիկ խնդիրներին և հետագա անելիքներին, ես կփորձեմ կենտրոնանալ հենց բուն զեկույցի վրա, և եթե ժամանակ մնա, նաև կանդրադառնամ ընթացիկ խնդիրներին ու ներկայումս իրականացվող հակաճգնաժամային ծրագրերին վերաբերյալ եթե հարցերը լինեն, սիրով կպատասխանեմ։ Ուրեմն, ինչ ա նախ ես զեկույցի իրանից ներկայացնում։ Մեկ տարի առաջ, ավելի ճիշտ 2019 թվականի փետրվարին, մենք էստեղ հաստատեցինք կառավարության հնգամյա ծրագիրը 2019-2023 թվականների համար, և 2019 թվականը ըստ էության այդ 5-ամյա ճանապարհի մի մասն էր, այսինքն քայլերից մեկը կամ առաջինը, որը պետք է արվեր։ Ուստ այդմ կհիշեք, թե այն ժամանակ հիմնականում ինչ էին խոսում կառավարության ծրագրի մասին և քննադատությունները հիմնականում ինչ ուղղությամբ էին։ Ես հիշում եմ, որ ամենալուրջ քննադատությունները հետևյալն էին, որ ծրագիրը հեղափոխական չի, և երկրորդ, ծրագիրը թիրախային ցուցանիշներ չի պարունակում, մասնավորապես տնտեսական ցուցանիշների առումով։ Այդտեղ, որ եթե հիշեք, 70 էջանոց զեկույցում իրոք թիրախային թվային ցուցանիշները քիչ էին, նշվում էր, որ տնտեսությունը պետք է աճի միջինը տարեկան առնվազն 5%-ով, նշվում էր, որ արտահանումը պետք է հասնի համախառը ներքին արդյունքի 43-45%-ով, նշվում էր նաև, որ պետք է հիմնական միջոցների կուտակումը, այսինքն ներդրումների մասնախոսքը, հասնի հնայի 23-25% մակարդակի, և կային արդեն որոշ ոչ կոնկրետ թվային ցուցանիշներ աղքատության կրճատման, գործազրկության նվազման և այլ ցուցանիշների գծով։ Հիմա ես ընդհանուր ներկայացնեմ այն ցուցանիշների հետ կապված առաջընթացը, որը թվային էր և կարելի է հասկանալ հաջողություն ունեցել ենք, թե ոչ։ Տնտեսական աճի մասով արդեն նշեցին թե վարչապետը, թե կառավարության անդամները, թե գործընկերներս, որ 2019 թվականին ունեցել ենք 7-6% տնտեսական աճ։ Դա տարածաշրջանում ամենաբարձր տնտեսական աճի ցուցանիշն էր։ Ու սա այն դեպքում, երբ որոշ տնտեսագետներ կանխատեսում էին, որ 2019 թվականին մեր տնտեսությունը կհայտնվի ռեցեսիայի մեջ։ Այդպես չեղավ, հետո եկավ արդեն քննադատությունների հաջորդ ալիքը, որ այս տնտեսական աճը առողջ չի, և այդ տնտեսական աճը պայմանավորված է հիմնականում մեքենաների առևտրով և բուկմեկերական ընկերություններով։ Ուրեմն 7-6% անոնց տնտեսական աճից, եթե նայում ենք որ ոլորտներ են ամենաշատը նպաստել այդ աճին, առաջին տեղում մշակող արդյունաբերությունը 1.36%-ային կետով, երկրորդ տեղում ֆինանսական և ապահովագրության ոլորտը, հետո արդեն առևտուրը, հանքարդյունաբերությունը և այլն։ Այդ բուկմեկերական ընկերությունների զվարճանքի և ընդհանրապես այդ ամբողջ ոլորտը այդ 7-6%-ի մեջ ընդամենը 0.5-0.6%-ային կետով է մասնակցություն ունեցել։ Արտահանում հնա հարաբերակցության մասին, այստեղ մի քանի տվյալներ հանել եմ, ուրեմն խոսքը վերաբերում է ոչ միայն ապրանքների, այլև ապրանք ծառայությունների արտահանմանը, և եթե 2018 թվականին հետ հարաբերակցությունը եղել է 37.8%, 2019 թվականին դարձել է 38.7%, այսինքն մոտ 1%-ային կետով այս հարաբերակցությունը բարելավել է, իհարկե շատ մեծ աճ չի, բայց առաջընթաց կա ու լավ հիմք էր ինքը հետագայում այս ցուցանիշին հասնելու համար։ Այստեղ մի կարևոր հանգամանք եմ ուզում նշեմ, որ ծառայությունների մեջ ամենաշատը արտահանման մեջ ամենաառաջինը եղել է զբոսաշրջությունը, որին հաջորդել են շինարարության ոլորտը և տեղեկատվական տեխնոլոգիաները։ Ներմուծումը անցած տարի աճել է 18%-ով, արտահանումը 9.4%-ով,
Այսինքն այդ տարբերությունը ներմուծման ու արտահանման ճեղքվածքի փոքրացել է, բայց այստեղ մի կարևոր հանգամանք էլ կա։ Անցած տարի գիտեք, որ մեքենաների ներգրման բումն էր եւ ներմուծման մեջ մեքենաների ներմուծումը հաշվառվում էր վիճակագրության մեջ, բայց արտահանման մեջ չէր հաշվառվում։ Այսինքն իրականում արտաքին առևտրի ցուցանիշները ավելի լավն են, քան այս պաշտոնական թվերը ցույց են տալիս։ Ուզում եմ անդրադառնալ հնչած մի քանի նաև կարծիքների, տեղեկատվական տեխնոլոգիաների մասին խոսում ենք ու հարցն չէ, թե այդ թվերը որտեղից 30% աճը, ուրեմն վիճակագրական կոմիտեն ամեն երամցյակ հրապարակում է մի զեկույց, որը կոչվում է հետաքրքրաշարժ վիճակագրություն։ Եթե նայեք այդ զեկույցում, առանձին ներկայացված է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի դինամիկան։ Եվ այդ ոլորտի մեջ, եթե նայում ենք ընդհանուր տեղեկատվական տեխնոլոգիաների և հեռահաղորդակցության ոլորտը, 2019 թվականին ծավալը կազմել է 310 միլիարդ դրամ, որը ՀՆԱ-ի 47%-ն է, և եթե դրա միջից հանում ենք հեռահաղորդակցության ոլորտը և վերցնում ենք մաքուր տեղեկատվական տեխնոլոգիաները, մենք ունենք 2.6% ՀՆԱ-ի մեջ։ Աճը, եթե նայում ենք էլի մաքուր տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը, 30% է, ընդ որում հեռահաղորդակցության ոլորտի ծառայությունների ծավալը գնալով նվազում է, այսինքն մարդիկ բջջային հեռախոսով, դասական առումով ավելի քիչ են խոսում, ավելի քիչ են SMS-ներ ուղարկում, դասական ձայն SMS-ներ, փոխարենը ավելի շատ օգտվում են ինտերնետ ծառայություններից։ Երեք նաև մեր գործընկերները խոսեցին հանցագործությունների թվի մասին և նշվեց, որ անցած տարի հանցագործությունների թիվը մոտ 40%-ով աճել է և տարին փակել ենք մոտ 240 000 հանցագործություններով։ Իրականում այդ թիվը ես չգիտեմ, որտեղից է վերցրած, որտեղ պաշտոնական թվերով 10 անգամ պակաս է թիվը և աճը եղել է 8%։ Անցած տարի ընդհանուր առմամբ գրանցվել է 26850 հանցագործություն։ Եվ նաև հարցն չէ, որ տեսակի հանցագործություններ են աճել, այդ տվյալները մանրամասներով կան։ Կան նաև իհարկե այլ ուղղություններ կառավարության ծրագրի հետ կապված, փոքր ու միջին բիզնեսի խթանում, ներդրումներ, ստվերի դեմ պայքար, մենաշնորների շուկայի ազատականություն, ավելի ճիշտ կլինի ասել, այդ բոլոր ոլորտների գծով 45 էջանոց այս հաշվետվության մեջ մանրամասը ներկայացված են, թե որի գծով ինչ առաջընթաց ենք ունեցել, ես կարծում եմ, որ ըստ ցանկության կարելի է այդ ամեն ինչը գտնել։ Ես ավելևը նաև որոշակի բաստողումների մասին խոսեմ, այդ բաստողումների մեջ ինձ թվում է պետք է առանձնացնել մեր երևի մի քիչ ավելի դանդաղ լինելը ռեֆորմների իրականացման հետ կապված, ինչպես արդեն պարոն վարչապետը նշեց, օրինակ եկամուտների համատարած հայտարարագրման համակարգը եթե լիներ, եթե մենք մի քիչ ավելի շուտ սկսենք դրա վրա աշխատել, հիմա մենք այսօր շատ ավելի արագ այդ հակաճգնաժամային միջոցառումները կիրականացնենք և ավելի հասցեական մեր գործահագինքը հեշտանար, բայց կարծում եմ, որ այս ճգնաժամը, անկախ նրանից, թե տարին ինչ ցուցանիշներով կփակենք, մեզ հնարավորություն է տալու սրան միջից դուրս գալ ավելի ուժեղացած ու պետական ինստիտուտների ու համակարգերի առումով ավելի կայացած։ Եթե խոսենք նաև ներդրումների մասով, ես ամուսված եմ այդ մասին, հարցերը շատ եղան, ելույթներ էլ կլինեն, եթե ներդրումների թվերը ներկայացնեմ, ընդհանուր ներդրումները աճել են, ուղղակի ներդրումները մնացել են նույնը, նույն ծավալով, իսկ պորտֆելային ներդրումները ավելի շատ են աճել, քան մնացածը։ Ներդրումների առումով իհարկե խնդիր ունենք ու անցած տարվա որոշակի ընդունված օրենքները նաև կարծում եմ, որ պետք է հետագայում ներդրումների խթանմանը նպաստեն։ Աղքատության հաղթահարման, գործազրկության հետ կապված, նայեք, աղքատությունը այնպիսի ցուցանիշ է, որը մի քիչ ավելի ուշ է հրապարակվում, ենք այս պահին ունենք 2018 թվականի աղքատության ցուցանիշը, 2019 թվականի ցուցանիշը կհրապարակվի,
սեպտեմբերին կամ հոկտեմբերին ու համոզված եմ ցուցանիշը ավելի է նվազած լինելու, որովհետև շատ քայլեր անցած տարվա ընթացքում կատարվել են. Թոշակների բարձրացում, նպաստների բարձրացում, աշխատավարձերի բարձրացում, բայց շատ քայլեր էլ որ կատարվել են, ուժի մեջ են մտել այս տարվա սկզբից։ Համոզված եմ, եթե մենք կարողանանք այս վիրուսի հետևանքները հնարավորինս արագ հաղթահարել, հինգամյա ընթացքում մեր հաջողությունները ու մեր ցուցանիշները, որի սկզբանե դրվել էին, ամբողջությամբ կարողանանք կյանքի կոչել։ Ես չեմ ուզում ձեր ժամանակը շատ ծանրաբեռնել, եթե լրացուցիչ հարցը լինեն, կպատասխանեմ։